Նաև կան հետազոտություններ, նաև պրակտիկ բիզնեսն էլ է ասում։ Այդտեղ ծիրանի դեպքում մի հատ ֆենոմեն կա։ Ես իհարկե ազգային այդ սնապարտության բաները չեմ սիրում, բայց բոլորը ասում են, նաև որ այնուամենայնիվ Հայաստանի ծիրանը, ասենք իսպանական, իտալական, թուրքական ծիրանների նկատմամբ որակական եւ մրցակցային էական առավելություն ունի։ Եվ այստեղ է, որ նույնիսկ ոչ ինտենսիվ այգու ծիրանը ինքը անգամ որ իդեալական չի իր ամեն ինչով, նրանց իդեալականի ու կատարյալի համեմատ մրցունակ է։ Եվ այստեղ է, որ մեր էքստենսիվ բնույթով մեր ծիրանը մեր այնուամենայնիվ շարունակում է մեծ պահանջարկ ունենալ։ Այսինքն այստեղ գաղտնիքը, որ շատ չի գնում դեպի ինտենսիվացում, այն է, որ էքստենսիվով ինքը արդեն իսկ մրցունակության խնդիր բարեբախտաբար չունի եւ սա շատ լավ է։ Բայց եւ նույնիսկ հիմա մենք կա այդպիսի մի հետազոտություն, որը արել էին հետազոտող խումբը, որը մեր արտանման ռազմավարությունն էր գրել, որ նշել էր, որ հայկական ծիրանի այն եզակի պրոդուկտներից է, որ իհարկե մնացած դեպքերում մենք պետք է մենք վերամշակենք, այս դեպքում համարվում էր, որ ինքը կարելի անգամ հատով վաճառել եւ վերամշակման չտանել էլ, այսինքն այո, այո, եւ այս հայկական ծիրանի դեպքում ունիկալությունը այնտեղ է, որ մյուս բոլոր դեպքերում պետք է փորձենք երկար արժեշղթա ստանանք, այսինքն մուրաբա լինի, չգիտեմ, պահածոներ լինեն եւ այլն եւ այլն։ Այս դեպքում նույնիսկ ընկնում է իր արժեքը, եթե մենք իրան այդ մի հատանոց այդ մեծ սիրուն համեղ ծիրանը տանենք դեպի բան, ջեմի դաշտի ենթադրենք, հա։ Հա,